Դեր այսօր գուքան քո արջևդ որբեսի ընենք ճիշտ քու գամքիդ համացայն։ Մեր կյանքերը կխոնարեցնենք քո արջևդ որբեսի մեր կյանքերն բարձրանա այն փուրմունքը, որ ընդունելի է քեզի, որ հաճելի է քեզի եւ գադարյալ է քեզի։ Հիսուսի անունով ամեն։ Ամեցեք։ Այսարդու գուզեմ ցեզի խոսիլ Քրիստոսի փուրմունքի մասին, այսինքն the aroma of Christ։ Անցյալին եւ մեզի հայտնի է, որ 5 դագարանին մեջ Աստված օրենք հաստատեց եւ օրենքի միջոցով մարդիկ զոհ ընելով, այսինքն sacrifice ընելով, հիշեին իրենց սխալը, բայց իրենց սխալները հիշելով իրենք նոր ստիրտ մչեին ստանար, իրենց զոհ ընելը ցույց կտար, որ իրենք կճանչնան, որ իրենք սխալ են, կճանչնան, որ իրենք մեղ կործած են, եւ զոհ ընելով Աստծո արչեւ գուքային, որ Աստված իրենց վրա այդ թադաբարդությունը, այսինքն condemnation կամ բադիժը չփերե, այլ անմեղ գենթանիմը վրայով այդ բադիժը գանցներ։ Եվ օրինակ մներ ասի, թե ինչպես Հիսուս ի վերջո մեր փոխարեն մեզի համար այդ զոհը, անմեղ զոհը պիտի իր վրան առներ մեր մեղքը, եւ ադոր բադիժը մեր վրա կամ թադաբարդությունը, այսինքն condemnation մեր վրա պիտի չքար, այլ այդ գենթանին վրայով պիտի անցներ։ Բայց նաեւ զոհը միայն մեղքին համար չէր, զոհը նաև գլար իբրև բաշտամունքի համար, այսինքն for worship։ Զոհը օրինակ էր Աստված մեծարելու, Աստծո առջև քալու, դրստենք Աստված Մովսեսին գսե, որ իմ ժողովուրդս իմ առջև թադարգ բարապ ցերկով չկա, այսինքն Աստված ժողովրդին մեջ այդ խաղապարը դրա, որ մարդիկ իր առջև զոհով կան, որ ջանչնան, որ Աստված մեծ է, որ ջանչնան, որ իրենք ներումի պետք ունին, որ ջանչնան, որ իրենք ապաշխարության պետք ունին, ինչ Հիսուս պիտի կար։ Եվ Հիսուս ինք դարձավ այդ զոհը, որ գադարեց ամեն ինչ։ Բայց ես գուզեմ զոհը, ես ինչ ասած եմ, եւ միշտ կսեմ այս մեկը, որ Աստծո սկզբունքները, այսինքն God's principles, բնավ չեն փոխված, Աստված ցևը գրնա փոխել ժամանակին ընթացքին, որ մեզի խոսի այսօրվան ցևով, բայց Աստված իր միտքը չի փոխել։ Մարդու նման չէ, որ զղջա եւ անդրադարձ ունենա, չէ։ Աստված եւ որ զոհը դրավ, նպատակն էր, որ մարդ ջանչնա ապաշխարության պետք։ Եվ որ Հիսուս զոհը գադարեց, ամբողջացուց այդ պետքը։ Այսինքն, ինչ որ անցյալին մարդիկ թուրսի կորձերով գնային, որ հիշեին իրենց սխալը, Հիսուս իր մարմինին մեջ գադարեց, եւ որ ինքը իր մարմինին մեջ հադաբարդեց մեղքը։ Եվ Աստվածաշունչի այս համարը գա, որ գուզեմ ցեզի ասել, որ գխոսի այդ հոսակցության մասին, որ Հիսուս որդի Աստված գունենա հայր Աստծո հետ աշխարհ քալու գաբակցությամբ։ Եվ որ Հիսուս պիտի կա աշխարհ, ասի Եբրայեցիս 10-ի մեջ կսե, Եվանգելիոնով բաստարին վրա գա, 10:5-7 պիտի գարտամ ցեզի, ահա թե ինչու Քրիստոս իր աշխարհ քալուն գաբակցապար գսե Աստծո, զոհ եւ ընձա չգամեցար։ Այլ մարմին մը պատրաստեցիր ինձի, փոխանակ զոհ եւ ընձա ուզելու, in exchange of it, in place of it, մարմին մը պատրաստեցիր ինձի։ Այսինքն գհաշվվի, որ մարմինը այդ զոհ եւ ընձային հավասար գհաշվվի, չէ՞։ Ողջագեզներ դուն ճուզեցիր, ոչ ալ զոհեր մեղքի համար մատուցված, ուստի ըսի ես որդին, ահա գուքամ ճիշտ ինչպես օրենքներու քիրքին մեջ ինձի համար գրված է, որովհետեւ քու գամքդ ընեմ ով Աստված, հոս որդին կխոնարի հորը թիմած եւ գսե մարմինով պիտի կամ քու գամքդ ընելու այս մարմինի մեջ կխոնարիմ քու արչեւ։ Okay։ Եվ նաեւ ասոր համարը մեջբերված է Սաղմոս 40, Եվանգելիոնով այսպես կսե 46-ի մեջ sacrifice and offering you did not desire, but my ears you have opened։ Կսե զոհ եւ ընձա չգամեցար, բայց ագանչս բացիր։ Մեկ դեղը գսե մարմին մը պատրաստեցիր, ուրիշ դեղը գսե ագանչս բացիր։ Ինչս էլ գուսե երկու կնալ նույն նշանակություն ունին։ Քանի անգամ Հիսուս ասավ, ով որ ագանչ ունի լսելու, թող լսե։ Բոլորս ագանչ ունենք լսելու։ Չէ՞։ Բայց մեր ագանչը արդյոք դրամատրված է Աստծո խոսքին կամ լսածին։ Շատ անգամ մենք երբ գաղութենք անմիջապես չենք սկարփամը, կամ չենք առներ բարասխանը, անմիջապես գմդածենք, որ առանցին ենք, գմդածենք, որ Աստված չի լսեր, կամ Աստված չուզեր խոսիլ, կամ հիմա Աստված չի խոսիլ, հիմա չուզեր խոսիլ։ Իրականության մեջ Աստված միշտ կխոսի, բայց իմ ագանչս ինչքան դրամատրված է, available, how much ինչքան ագանչս գուդամ լսելու, այնքան ավելի հոգիս մեջ պիտի լսեմ այն դրամատրված ագանչին մեջ։ Որովհետև հայտնության գիրքը մեզ գսե,
He who has ear, let them hear what the Spirit says to the church. Ով որ ագանջ ունի, թող լսե ինչ կսե հոգին եկեղեցին, ով գսե հոգին գսե։ Ջինի մը չի խոսիր, թուրսեն մեկը չի խոսիր, թակավոր մը չի բորար, զորավար մը չի ղրգած, որ քեզիսի այսպես է, այլ Աստված գխոսի քո հոգիդ մեջ, եւ ինչ կան հոգիդ դրամատրված է, այսինքն available, Աստուծո, այնքան այդ հոգիդ մեջ հստակ գլա այդ սայնը, որ Աստված ունի քեզի խոսելու։ Ուրեմն Հիսուս եւ որ գսե ես զոհ եւ ընձած չգամեցար, այլ ագանչը սպասիր, ըսել գուզե որ փոխարեն այդ զոհերուն, փոխանակ այդ բոլոր դարիներու զոհերուն տունի մարմինը պատրաստեցիր, որ ես ադոր մեջ քեզի ծարայեմ, նաեւ ինձ ագանչ մը դվիր, որով ես քեզի լսեմ։ Ադեն մի Հիսուսին գասեն, որ քու մայրդ եւ եղբայրները դուրսը քեզի կսպասեն, ինչ կսե Հիսուս։ Մայրս եւ եղբայրներս ով են։ Անոնք, որոնք ոչ միայն գլսեն Աստծո խոսքը, այլ կգադարեն։ Ըսել գուզե Հիսուս, որ Աստծո բարեկամ կամ զավակ ըլլալը գապ չունի քրիստոնյա ծնած ըլլալուն հետ, գապ ունի սրդով Աստծո հետևելուն դրամատրված ըլլալուն հետ։ Ադեմ Հովանես ինչ կսե։ Չի բավեր որ դուք ինքս ինքնիդ Աբրահամի զավակներ կանչեք, չէ՞։ Աստված քարերեն ալ գրնա Աբրահամի զավակներ հանել։ Քարերեն ալ։ Անցյալոր վահան ինձ գարցներ ամեն հայ քրիստոնյա է։ Ես ալսի հարցում երկու բաժին ունի, այո եւ ոչսի։ Այո թուղթով ոչ ճշմարտությամբ։ Երանի։ Ուզենք ադոր համար եկեղեցի ունի, ադոր համար Աստծո գծարայինք։ Քրիստոնյա լալ կնշանակի ագանչս Քրիստոսի դալ, մարմինս հնազանդությամբ Աստծո նվիրել, ապաշխարությամբ կյանքը ապրիլ։ Ամեն։ Ամեն։ Ուրեմն Հիսուս իր մարմինի մեջ գադարեց այդ զոհը։ Ուզեմ բայց նայենք զոհի խաղապար ուր դեղին եկավ, զոհը ինչպես սկսավ, ուր գտեսնենք զոհ Աստվածաշունչի մեջ։ Սկիզբեն քրված օրենք չկար։ Հիշեք շաբաթ օրով նույն մրածենք եւ բադվելին կբացառեր, որ Աստվածաշունչը սկիզբը քրված ցևով չէր դրված մարդուն։ Շատ մը բաներ որ Աստված մարդուն ասավ, մարդ հոգին մեջ հասկացավ եւ վրա որտեղ սիրտը շիդագ էր։ Առաջին եկեղեցին ուներ Սուրբ Գիրք։ Ոչ, ուներ 5 դագարանը։ Առաջին եկեղեցին ուներ Սուրբ Հոգին առաջնորդությունը, Հիսուսին ասած խոսքերը, իրենց մտքի մեջ, իրենց սրդի մեջ, դագավին չունեին քրված փաշինները, Բողոսի նամակները չկային։ Չէ՞։ Ավետարանները չէին քրված։ Ասել գուզեմ որ մարդ նախքան որ ընե փամը, կամ նախքան որ նույնիսկ գարթա, իրականության մեջ Աստծո բադգերը ունի, եւ որովհետեւ Աստծո բադգերը ունի, ինք գրնա հասկանալ իր սրդին մեջ Աստուծո գամքը։ Ասի շատ հստակ ուզեմ հասկանալ։ Աստված ընդրեց Նոյը, Նոյին խոսեցավ, բայց ինչու Նոյին խոսեցավ, եւ պիտի նայենք Նոյը ինչ ըրավ, տեսնենք ինչ տեսակ զոհ ըրավ Նոյը, sacrifice, ուրեմն պիտի գարտանք Ծննդոց 6-ը 9-10, Genesis 9 and 10, 6, 9 and 10։ Այս է Նոյին պատմությունը։ Նոյ իր թարուն մարդոց մեջ արդար ու գադարյալ մարդ մներ։ Արդար եւ գադարյալ մարդ մներ։ Հիմա իրականության մեջ գադարյալ մարդ չգար, որովհետեւ աթամեն իվեր մեղք աշխարհ մտավ։ Բայց ինչ էսել գուզե Նոյ արդար եւ գադարյալ մարդներ։ Իսկ սրդով Աստծո հետ գադարյալ է։ Դավիթի մասին գսե, նույն դեսակ բարերով Դավիթի մասին գխոսի։ Դավիթ մեղք կործեց, բայց գխոսի այստեղ Նոյը արդար էր իր սրդով, որով հավատքով գշարժեր։ Հիշեք Աբրահամին համար Աստված գսե, որ Աբրահամին ինչ եղավ արդար, այսինքն righteous, ինչու համար, որովհետև հավատքով Աստծո մոտեցավ։ Նոյի մասին գսե Նոյ արդար էր ամբողջ թարուն մեջ, գսե ամեն մարդ չարացած էր իր շուրջը, բայց Նոյ արդար էր եւ գադարյալ էր, perfect, այսինքն իր սրդով Աստծո առջև գադարյալ էր։ Հագարակ որ այդ թարուն մեջ մարգարե չկար, եւ հագարակ որ արդեն մեղքը աշխարհ մտած էր, Աստված երբ որ Նոյին խոսեցավ, Նոյ հասկացավ։ Որովհետև Նոյին ագանչը, Նոյին սիրտը Աստծո էր։ Ուրեմն Նոյ Աստծո հետ քալեց, հասկացաք ինչ է արդար եւ գադարյալ, Աստծո հետ քալեց։ Նոյ ծնավ 3 որդի, Երգիրը Աստծո առջև աբագանեցավ եւ անիրավությամբ լեցվեցավ։ Երգիրը չարացավ, Աստծո մեհերացավ եւ Աստված բادمությունը գիրենք, Աստված Նոյին կվերաթարնա, ասե որ Նոյ դու նավ մշինե եւ գենտանիները հավաքե, գսե լավ մաքուր գենտանիներեն 7 զույգ եւ անմաքուր գենտանիներեն 2 զույգ, այսինքն 1 զույգ։ Հիմա մաքուր եւ անմաքուր հոն քրված չկա ինչ են, բայց վերջը կհասկանանք ինչն էր Աստծո աչքին մաքուր եւ ինչն էր անմաքուր, այսինքն clean and unclean։ Բայց օրենք մը չկար այդպես կրված։ Ուրեմն Նոյ գմտնե գազադին փոթորիգեն, նավին մեջ գաբրին եւ ի վերջո եւ որ
չրհեղեղը գվերջանա, նոյը գհասկնա որ վերջացավ աղավնին գղրգե եւ գհասկնա որ վերջացած է, չորցած է, ուրեմն դուրս կելեն։ Առաջին բանը որ նոյը գնե ինչ է։ Եկեք նայենք Ծննդոց 8-ը Genesis 8 20 to 21։ Եվ ասիկը ուզեմ ասել հոն գրված օրենք չգար։ Հոն չգար Մովսեսին օրենքը։ Դագավին Աստված չեր ասած ինչ տեսակ զոհը գուզեմ։ Որ մեկ զոհը գուզեմ։ Ինչ քույն թողլա։ Որ մեկ գենթանին տեսակը թողլա։ Ուրեմն ինչպես Նոյ կիցավ իր հոգին մեջ, ինչն էր շիդակ Աստուծո փնտրածը։ Ուրեմն 21 Եվ Նոյ սեղան մշինեց Տիրոջը։ Առաջին բանը որ արավ Նոյը որ չամակ իջավ, չորցավ կերինը, Աստուծո արչև խորան շինեց, altar գսենք։ Զոհասեղան արավ Աստուծո արչև։ Ու ամեն մաքուր անասուն է եւ ամեն մաքուր թրջուն է հադմը արավ եւ սեղանին վրա ողջագեզներ մատուցանեց։ Տիրոջ դերը անուշ հոդը հոդդած եւ իր սրտի մեջ ասավ այլևս աշխարհի վրա այդ բադիժը բիդի չփերը։ Անգլերեն գսե God smelled the pleasing aroma։ Աստված քիչ ճունի որ հոդդա։ Չէ՞։ Ինչը սել գուզե Աստված հաջելի կդավ այդ փուրմունքը։ Հոգի է Աստված։ Ինչպես հաջելի կդավ։ Հավանաբար այրած գենտանին հոդը մաքուր չէ իրականության մեջ։ Հետո մտածես որ եւ գենտանին այդ ժամանակ լման գայրեին ամեն ինչով։ Ոչ թե հիմա գվաբես ամենալավ բաժիները գդրեին, այսպես մակրեին, յուղը գհանեին, չէ գենտանին գայրեին։ Ադոր հոդով գիտե ինչ էր։ Բայց ինչն էր որ Աստուծո հաջելի եղավ, երբ Նոյ այդ մեկը հրավ Աստուծո առջև։ Մեկ վարյան մտածենք որ Նոյին չէր ասված խորան շինելու մասին։ Նոյին չէր ասած ինչ գենտանի պիտի զոհե, բայց եւ որ Նոյ այդ քայլը արավ Աստուծո առջև, ինքը ջանցավ Աստված որպես ամենամեծը։ Ինք ըսկած պետք է Աստծո առջև խոնարելու, այսինքն ապաշխարության, ինք բերավ Աստծո առջև խորան թրավ, այսինքն սեղան թրավ, ըսել գուզե բաշտեց Աստված, worship, որ այսինքն եւ որ հասկանանք զոհ, sacrifice կնշանակի worship, եւ նաեւ բերավ մաքուր զոհը Աստծո առջև, ընդունելի զոհը, որ Քրիստոսին օրինակն է։ Մաքուր եւ անմաքուր, clean and unclean animals մենք վերջը բադմության ընթացքին կհասկանանք, որ որոշ կենտրոններ Աստված գսե ժողովրդին գերեք, մյուսները մի ուդեք, ուրեմն գնանք մտածել ինչն է մաքուր եւ անմաքուր։ Բայց Նոյ հասկացավ սրդին մեջ, որ Աստծո ընդունելին ավելի կարևոր է, քան իր ուզած ցևով Աստված մաշտել։ Շատ անգամ այսօր ցավալիորեն Սուրբ Քիրքեն բաժիններ կկարոզվին կամ գնդրվին, որ մարդոց հաջելի պիտի ելնան։ Կամ Աստված բաշտվի ինչպես մարդուն այսօրվան մեջ հարմար է բաշտել։ Բայց դե նայես այդ թարուն մեջ այդ բոլոր մարդոց մեջ են որոնք աղդոդած էին, աբագանած էին գսե Աստված մեկը կդավ որ թարուն հագարակ գաբրեր այսօր գսենք օրերը քեշցան մարդիկ չարացան սոցիալ մեդիան շատացավ ասիկա շատացավ ավելի շատ AI-ը բիդիկա ադիգա բիդիկա բայց այդ ժամանակ թարը մաքուր չէր գսե ամեն մարդ աբագանած էր ամմեկը չգար Աստված գփնդրեր եւ Աստված կդա մեկը որ սրդով արդար էր այսինքն հոսանքին կարանտին հագարակ կլողար ինքը գսեր կարևոր չէ մշակույթը ինչ կնե, ուրիշները ինչ կնեն, կարևոր է որ իմ դունիս մեջ ես ինչ կնեմ, կարևոր իմ սիրտս ինչպես կբայեմ Աստծո առջև։ Այս սիրտս զոհասեղան ունի Աստծո առջև։ Իմ altar-ս, իմ զոհասեղանս ունի Աստծո առջև։ Չեմ գնար գարավարել ես աշխարհը, բայց գնամ գարավարել հոս վստահ։ Սամոսը ինչ արագած ինչ կսեմ եզի, բահե սիրտդ, հսկե սրդիդ։ Հսկե, բահե, հսկե։ Ինչու համար որ ամեն ինչ որ գնես հոնդեղեն դուրս կգա։ Հոնդեղեն լեցված են պիտի ընես։ Անորամար նո ինչ էր Տարեր եւ գադարյալ էր Աստուծո առջև։ Ուրեմն Բաշտամունքին կորձը չէ, որ Աստուծո հաջելի է։ Շատ մարդիկ գնան խորանը տնել։ Շատ մարդիկ գնան զոհնել։ Բաշտամունքին կորձը չէ։ It's not the action of worship that is pleasing to God. It's the end point of worship, the purpose of worship. Նպատակը բաշտամունք։ Բաշտամունք անցյալ գիրագի գիշեմ երբ մգերքեինք, նոր երկերեն մեկը եւ երկին ընթացքին ես ասեցի որ մի բավարարվիր երկը երկելով, քնա երկին նպատակին, քնա հանդիպի անոր որուն երկես, այլևս բաշտամունքը իմաստ չունի։ Ձանր են բարերը։ Բայց եթե բաշտամունքը թար է, գնեմանի այդ գայենին զոհին, որ Աստծո առջև բերինք, բայց Աստված բարին պետք չունի։ Բարը ինձի համար գրված է, գիտեք ինչու, աղոթքը ինձի համար է, որովհետև եւ որ ես գաղոթեմ, ես կմոդենամ։ Աստված չուրախանար այսպես ինչ աղոր բաշտամունքի բարեր սորվերես։ Երեք հայրեն ալ շատ բարդ բարեր ունի, կոմպլեքս բարեր։ Գնաս շատ գեղեցիկ բարեր սարքել։ Աստված ադով չուրախանա, որ ես ինչ գեղեցիկ բարեր երկեցի, ինչ ավոր բանաստեղծություն գրեցի։ Աստված ուրախանա գալի բարմը չսեմ։
Համը չխոսիմ, սիրտս տնեմ այդ վիճակի մեջ, որ կփնտրե եւ կբաշտե։ Նորեն գուզեմ վերադառնալ այդ գերին, նոյ չուներ քրված քիրքմը, որ գիտնա ինչ պետք է ընե, բայց նոր ուներ Աստծո օրենքը իր սրդի մեջ։ Անամար Աստված գսե Մարգարեա բար 5 դագարանի մեջ իմ օրենքս իրենց ներսիթին պիտի քրեմ։ Եվ որ իմ օրենքս իրենց սիրտին վրա քրեմ, ես իրենց Աստված պիտի լամ, անոնք իմս պիտի լան։ Եվ պիտի հասկանան իմ գամքս։ Մեկը պետք պիտի չունենա իր ընկերոջ ասելու, ջանցիր Աստված, որտեղ բոլորը փոքրեն մինչև մեծը իրենց սրդին մեջ պիտի ջանչնան Աստված։ Ամեն։ Այս մեկը շատ կարևոր է որ հասկանանք։ Ուրեմն պաշտամունքը Աստուծո արչև կորձը չէ որ կարևոր է, որքան որ իմ սիրտիս վիճակը եւ որ Աստուծո գուքամ։ Հովանես 4:23 ինչ կսե Հիսուս Սամարացի գնոց ժամանակը հասած է արդեն։ Time has come, որ մարդիկ հոգիով եւ ճշմարտությամբ Աստված բաշտեն, in spirit and in truth։ Եվ գսե որովհետեւ հայր Աստված գփնդրե այդպես բաշտողները։ Ինչպես Աստված աշխարհի վրա նայեցավ, Նոյը տեսավ, այս բոլորը անարդար են, բոլորը հերացած են, բայց Նոյը սկսավ, որուն հետ գրնամ իդ ամեն ինչը սկսիլ, եւ ամբողջ աշխարհը գործվեցավ, բայց Նոյով ամեն ինչ իդը սկսավ։ Այսինքն Աստված շատ բանի պետք չունի, որ կյանքը նորոգե, Աստված պետք ունի այդ սրդին, որ իրեն համար պատրաստ է։ Ամեն։ Ուրեմն, քիչ առաջ խոսեցա քիչ մը Աբելին եւ Գայենի մասին, բայց գուզեմ անգամը նորեն հասկանանք։ Գայենը փերավ իր վարժված թաշտին, Գայենին կորձի ինչ էր ասինք, թաշտի կորձով կսպաղվեր։ Աբելին կորձի ինչ էր, ֆլոկ, այսինքն արչարներով, գենթանիներով կսպաղվեր։ Ամեն մեկը մասնակցություն ուներ։ Մասնակցություն ուներ։ Գայենը փերավ ինչ որ, գսե some of the fruits of the land, այսինքն իր թաշտի մեջ ինչ որ կդավ այսպես խվրզվր գսեն, այսպես բաներ փերավ փակցուց, փերավ Աստծո արչև դրավ։ Հա? Եվ Աբելը ինչ փերավ իր լավակույնը, իր առաջինը։ Անորոշ եւ որ մենք կխոսենք դասանորդ կամ եւ որ մենք կխոսենք ժամանակ, եւ որ կխոսենք սկզբունքը priority, այսինքն առաջնահերթության, չնելով մենք Աստված կխապենք։ Եվ որ գսենք դեր կբաշտեմ, բայց հավատարիմ չեմ կրբանովս, Աստված կխապեմ։ Եվ որ գսեմ դեր կբաշտեմ քեզ, բայց իմ ժամանակովս հավատարիմ չեմ, Աստված կխապեմ։ Առաջին ինքս կխապեմ։ Անգերից մի դեսեմ ասի ծանր է, բայց Աստված գսե նույնիսկ մաղաքիայի մեջ որ ադիկա քողություն է Աստծո։ Իրեմ ադի ծանր գնակալ, բայց Աստծո արչև ադիկա ճշմարտություն է։ Եվ որ ես իմ առաջինովը ստացած չեմ բաշտերսել, չեմ հասկացած սկզբունքը, principles։ Իմ միտքից մեջ բաժարը կդած եմ ինչու համար Գայենին պես կնամ մնել ես։ Աստված կհասկանա իմ վիճակս, ես միան տաշտի կորձ ունիմ, միան ասիգա ունեի այսօր։ Բայց իրականության մեջ Աստված բարավ գնոջ նայեցավ ասավ այդ երկու գրուշը ինձի համար ավելի էր քան այդ միլիոնները որ միշտերը բերին, որև առաջինն էր։ Որև իր ամեն ինչն էր, որ իր լավակույնն էր Աստծո արչև ինչ որ գրծավնել այդ մեկն էր առաջին լավակույնը։ Ամեն։ Ուրեմն Աստված մեզի գխոսի նորեն եւ որ Գայենին գանտիմանե ինչ կսե, եթե դու լավը ընես, շիդագը ընես, քեզի լավ բիդի ըլլա։ Բայց եթե չնես լավը գսե, այստեղ թարգմանությունը քիչ մը հայրենի մեջ քիչ մը փուն իմաստը լավ չի դար, անգլերենի մեջ կբացատրե որ եթե թուն շիդագը չնես, մեղքը թրան արչև գեցած է եւ գփորձի քու վրա դիրել, բայց թուն անոր վրա պիտի դիրես։ Ինչս էլ գուզե։ Մեղքը իրավունք չունի քու վրա դիրելու, մինչև թուն որոշես սխալ անել։ Մեղքը ադիշխանություն չունի քու վրա դիրելու։ Չէ՞։ Գսե, բայց եթե թուն քու հոգիդ մեջ եղած շիդագին մտիկ չնես եւ հոժարությամբ, այսինքն by willingness, չնես շիդագը, այսինքն լրացնես Աստծո հոգին, մեղքը շատ թյուրին պիտի գտնես։ Այլընտրանքը, այսինքն the other option will become much easier to do։ Չէ՞։ Բողոս Արաքյալը գսե, ես գորոշեմ շիդագ անել, բայց գերտամ սխալին, որտեղ եւ ավելի թյուրին կգտնեմ սխալը անել։ Շատ դարօրինակ բան մնե, չէ՞։ Ասել գուզե որ Գայենին գսե, եթե հոգիդ մեջ եղածին հանդեպ դու խոնարհություն ունիս, դու մի շիդագին վրա կարողություն պիտի ունենաս, շիդագը ընելու։ Բայց եթե որոշես չլսել, մեղքը որ հոնգը սпасե թուրին շեմին, գիտեք եղեցիկը թուրին շեմին, այսինքն ներսը չէ։ Դան թուրին իրավունք չունի ներս մտնելու, բայց իրավունք կստանա, եւ որ ես Աստծո հոգին արչե, չնեմ արհամարեմ Աստծո հոգին։ Okay։ Հիմա Okay, գուզեմ աստեղ ուրիշ բան լսել, որ զո եւ ընձան ինչպես ցեզի ասի Աստծո արչև օրինակ մնեին խոնարհության։ Ով գար դերնակ փորձեք հիշել
թակավորներեն մեկը, որ ամեն ինչ դուրսեն շիդա գրա, բայց ամեն ինչ սխալ էր դրածի մեջ։ Դժվար չի ասանելու գը, բայց Սավուղը Աստուծմեն դրվեցավ իբրև թակավոր, եւ երբ որ Սավուղ ուզեց բادرազմի երթալ եւ տեսավ որ Աստված գուշանա, ինքը գարձե որ Աստված գուշանա, Մարգարեն ուշացավ իր կողքալու, ինք որոշեց, որ ինք իր ցերկով իր ուզածը վիրի ընե։ Եվ որ Մարգարեն գահստիկ իրեք ինչ կսե իրեն։ Եկեք այս բարերով գարտանք։ Ես բանամ սերա, չէ, 1 Samuel 15:22 To obey is better than sacrifice and to heed is better than the fat of rams. Այսինքն այսպես թարգմանենք, հնազանդությունը ավելի գեղեցիկ է, ավելի ընդունելի է քան զոհը, եւ մդիկ ընել ավելի հաճելի է քան արչարին յուղը։ Այսինքն իմ կորձը չէ որ Աստուծո համար առանցին, Պաշտամունքի կորձը չէ որ Աստուծո հաճելի է, բայց Սավուղ զոհ ըրած էր։ Բացասված այդ զոհը չընդունեց։ Սա տունած զոհը կուզած ծևով ըրիր, կուզած ժամանակով ըրիր, ինձի չսպասելով ըրիր, որովհետև Սավուղը սա Մարգարեն գուշանա, ես պիտի նեմ զոհը, ես պիտի քալեմ։ Չէ՞։ Ըրավ փամը որ օրենքը գդրելով ըրավ, Աստված ինքնասավ քեզի համար շատ ավելի լավ փամներ, միան հնազանդ լալ, զոհը նույնիսկ գրեթե չնել, եւ ադի Աստուծո շատ ավելի ընդունելի պիտի ըլլար, քան թե որևէ կորձ որ պիտի նես, որ Աստված համոզես որ քեզի հետ լա։ Եվ անհամար Աստված սավ քեզի հետ չեմ սավ իրեն։ Okay, Սամոս 51 կսե, «Տուն զոհով չես ուրախանար, իմ զոհս ով Աստված գոդրած հոգին է, գոդրված եւ զղջացող հոգին»։ Իմ զոհս Աստուծո արչեւ զղջացող հոգին է, Դավիթին բարերն են ասում։ Դավիթին զոհը Աստուծո արչեւ, ի Դավիթը ասավ, ես քիրեմ տուն չես մերժեր ազ զոհ, ազ զոհը չես նար մերժեր։ Աստված ասած է, ազ զոհը ես չեմ մերժեր։ Որեւ Դավիթ եկավ իր արչեւ զղջումով, ասավ, այս զոհը ես միշտ պիտի ընդունեմ։ Դավիթ իր հոգի մեջ կրծավ գտնել համարձակություն, որ աս բարերը քրե։ Դու իմ զոհս չես մերժերսա։ Okay? Միքիա Մարգարեն գսե, what does the Lord require of you to act justly and to love mercy and to walk humbly with your God? Աստված գուզե ողորմություն եւ խոնարհությամբ Աստուծո հետ քալել։ Ուրեմն այսպիսի զոհ է որ Աստված գուզե։ Okay. Եկեք միասին նայենք ուրիշ զոհի օրինակը, որ Սողոմոն թագավոր ըրավ, այս մեկ եղավ երկրորդ մնացորդացի մեջ, երբ որ Սողոմոն դաջարը վերջացուց։ Պատմությունը գիտենք Դավիթ թագավոր իր թագավորության ծայրը հասավ վերջավորության եւ Աստված ինչ ասավ Դավիթին, որ քուդղած Սողոմոնը պիտի շինե դաջարը եւ քու կորձը ավարտեցավ։ Եվ Դավիթ ամեն ինչ ըրավ որ օգնե իր դղուն, դրամատրեց օգնություն եւ Սողոմոն փարավոր գեղեցիկ դաջար մշինեց։ He built an amazing temple. Բայց այդ դաջարը դակավին ամբողջությամբ Աստուծո խոսքով լալեն յետ կանգամ դակավին այդ դաջարը Աստուծո ներկայությունը չուներ թեր. It didn't have God's presence yet. Նայեցեք Աստված ինչպես կպատասխանե զոհին, ինչպես կպատասխանե պաշտամունքին, եւ այս պատմության մեջ պիտի նայենք։ Ուրեմն երկրորդ մնացորդած 5-րդ գլուխ առաջին բաժինի մեջ կրստենք դաջարը կվերջացնեն եւ դաջարի մեջ կփերեն քահանաները կշալգեն, ինչ կշալգեն գտնեն ուխտի դաբանագը, Ark of the Covenant։ Եվ սրբության սենյակի մեջ the Holy of Holies գբերեն գտնեն Ark of the Covenant, որ կներկայացներ Աստուծո ուխտը եւ Աստուծո ներկայությունը. It represented God's covenant with his people and God's presence in the temple. Այդ մեկը գնեն։ Հիմա նայենք 13 եւ 14, verse 13 and 14. Անոր հետ 120 քահանա փող հնչեցնեին։ Փող հնչեցողները եւ երկողները միապերային մեկ ցայնով դերը գորնեին եւ գքովեին եւ փողերով, ձնձղաներով, նվակարաններով, ցայներնին վերցնելով դերը գորնեին, ասելով «Քոհացեք դիրոճմեն, վասնզի բարի է, վասնզի անոր ողորմությունը հավիդյան է»։ Accompanied by trumpets, cymbals, and other instruments, the singers raised their voices and in praise to the Lord and sang, "He's good, His love endures forever." Եվ շարունակենք այն ադեն դիրոջ դունը ամբով լեցուց, ամբին բաժարով քահանաները չէին գնար հոնգենալ, որբեսի իրենց ճաշտոնը գադարեն, քանզի դիրոջ փառքը Աստուծո դունը լեցուցեր էր։ Then the temple of the Lord was filled with the cloud, and the priests could not perform their service because of the cloud, for the glory of the Lord filled the temple of God. Ուրեմն դաջարին կորձը վերջացած էր, քարերը տրված էին, Աստծո ներկայությունը չէր եկած։ Չէ՞։
Կորձը սկսած էր պաշտամունքին։ Բայց ինչն էր որ Աստծո ներկայությունը բերավ։ Երբ որ Աստծո արչև սկսան պաշտամունքի, սկսան փողերով, ձնձղաներով երգել, քովել եւ բարերը սկսան Աստված փառաբանել։ They started praising God, worshiping God. Եվ նաև գրեցնենք որ զոհեր բերին, գսե անհամար զոհեր բերին, endless sacrifices գսե։ Եվ այդ մեկը որ բերին գսե այդ մեկը այդ ժամանակ Աստված կորձ գեցուց, միջամտեց, God intervened, եւ փուն պաշտամունքին նպատակ եղավ, the end point, the purpose of the worship happened. Ինչպես էսի պաշտամունքին բարերը չեն կարևորը, գուզես պաշտի առանց բարի, գուզես պաշտի առանց աղոթելու։ Սրդիդ մեջ կդիր ադեղը որ Նոյը կդավ Աստծո արչև։ Կդիր ադեղը որ Աբրահամ կդավ Աստծո արչև, որ Ափել կդավ Աստծո արչև, որ Աբրահամ կդավ Աստծո արչև, ինչպես էսի։ Եվ գսե Սողոմոն այդ վիճակով Աստծո արչև եկավ, դաջարին բոլոր պետքերը ըրավ այո, բայց երբ որ պաշտամունք մտավ, Աստված ներկայությամբ եկավ։ Սամոսը մեզ գսե God is enthroned in the praises of his people. Աստված իր քահը տրած է իր ժողովրդին պաշտամունքին մեջ։ Ոչ որովհետև Աստված իգա ունի, ոչ որովհետև Աստված պետք ունի ադոր, բայց Աստված պաշտելով ես կմոդենամ իրեն։ Ամեն։ Մոդեցիր Աստծո եւ ինք պիտի մոդենա քեզի։ Հռոմայեցիս Եբրայեցիս 11:6 ինչ կսեմ էզի։ Աստծո մոդ եկողը պետք է ճանչնա, որ Աստված գա, բայց նաև գվարցադրե he rewards those who diligently seek him. Աստված գվարցադրե անոնք, որոնք իրեն գմոդենան, գփնտրեն։ Ուրեմն թուն որ Աստված գփնտրես, մի գասկածիր, քու պաշտամունքի մեջ դու Աստծո պիտի հանդիպես։ Մերժե ուրիշ տեսակ պաշտամունք։ Refuse any other kind of worship։ Պիտի ասեմ քեզի որտեղ գնենք այս մեկը, առանց գիտնալու, առանց ուզելու, այդ վարժության մեջ կինանք պաշտամունքի culture-ին։ Ես օրինակ դեսած ենք շատ մեծ եկեղեցիներ, որոնք սկսած են շատ մաքուր, շատ շիդակ, եւ ժամանակի ընթացքին worship-ը փոխված է այլևս բենդիմը, քեղեցիկ բարերուն, կամ բենդիմը ջանց ծված լալուն, ադամեն Աստծո սիրտը չուրախացնի։ Իրականության մեջ իբրև եկեղեցի, իբրև մարդ, իբրև մարմին, իբրև անձ, ես այսօր Աստծո առջև, իբրև անհատ մտածեի քու մասի, ինչպես Աստծո առջև կգնաս եւ կպաշտես։ Արդյոք այդ քու ցանկետ գելե այդ փուրմունքը որ Աստծո հաճելի է։ Այդ նոյին զոհին համացայն, որ Աստծո քիթին գսե հաճելի տվեցավ։ Աստված այս օրինակները մեզի կկործածի, որտեղ մենք մարմինով, մարդկային օրինակներով կհասկանանք։ We understand with human examples։ Եվ որ գսե Աստված հոդը արավ, Աստված հոդը չարավ, բայց մենք կհասկանանք, որ համով ջաշիմը հոդը եւ նույն օրինակին մի երտամ, ով որ ինձ գիտե, քնեֆեին հոդը ինձ անգողինեն պիտի հանե, չէ։ Ես գիտեմ ինչ հոդ է։ Կհասկանամ Ad օրինակը ես կհասկանամ իմ սրտից պիտի խոսի։ Չէ՞։ Անոմար Աստված եւ որ գսեք հոդին օրինակը, համին օրինակը, օրինակ եւ որ Սամոս գրողը գսե իմ փերանից հաճելի էր Աստծո խոսքը։ Չէ՞։ Ուդելու օրինակը որտեղ մենք հաճույք կգտնենք ուդելուն մեջ։ Մարմինով մարմինի մեջ կաբրինք, չէ՞։ Անոնամար Աստված այս օրինակները գուտա։ Okay։ Իսկ ուգյանքիդ մեջ։ Ուգյանքիդ մեջ իբրև այսօրվա պաշտամունք Բենդը գնավերն ամեն։ Այսօրվա պաշտամունք Փուրմունքը Քրիստոսի գուզեմ քեզ իսել Հռոմայեցիս 12:1 այս մեկը գսեմեզի Աստծո փերեք ծեր մարմինները իբրև գենթանի զոհ սուրբ եւ հաճելի Աստծո։ Ո ինչ է living sacrifice այստեղ։ Գենթանի զոհ։ Աբրող զոհ։ Միս զոհը որ կսպանեին, այդ գենթանին որ 5 դագարանի մեջ կսպանեին, the animals had no idea what was going on. Կսպաննվեին եւ գվերջանա։ Living sacrifice is an աբրող զոհը քիդագից զոհն է։ Այսինքն it is somebody who is aware of their sacrifice. Living I think continuous. Մեկը որ իր աբրելու ընթացքին in the course of their living իր ցանկը քիդակցորեն իր գամքով զոհ արած Աստծո արչեւ։ Օրինակ ես քեզի հարցնեմ, քու ցանկը իբրև Աստծո արչեւ գենթանի զոհ է? Is your life a living sacrifice to God? Բարասխանը այս համարին համացան այո պետք է, չէ՞։ Այսինքն քիդագից շարունակվող աբրող զոհ Աստծո արչեւ։ Okay։ Եվ Հիսուս մեզ գհրավիրե որ ճիշտ այս մեկը անենք։ Երկրորդ Կորինթացիս, այնցեք Բողոս մեզ ինչ կսե։ Ուզեմ գարտալ անգլերեն եւ հայերենը For we are to God the pleasing aroma of Christ among those who are being saved and those who are perishing. Հայերենով գարտանք 14-15 Երգու 14 Երեք
արտքոհություն Աստուծո, որ Հիսուս Քրիստոսի հաղթական երթին մասնագից կդարձնե մեզ եւ մեր միջոցով իր քիրության փույրը կդարածե ամենուրեք։ Փրկության ջամփուն մեջ գտնվողներուն մեջ ապրինք, թե գորուստի ջամփուն մեջ գտնվողներուն, մեր կյանքերը Քրիստոսի ցերկով Աստուծո ընծայված անուշահոտ խունգի պես իրենց փույրը կդարածեն։ Նա ինչ կսե։ Կապ չունի որոնց միջև գաբրիս։ Քրիստ փրկության ջամփու մեջ եղողներուն մեջ կամ Աստուծո չհետևողներուն մեջ։ Այսինքն those being saved and those not։ Կսե մեր կյանքերը նույն փուրմունքը գնեն, թեպի Աստուծո կբարձրացնեն, թեպի Աստված կբարձրացնեն այդ անուշահոտ փուրմունքը, կվերադառնա որուն պատմության Նոյին պատմության։ Նոյ Գաբրիել անարդար մարդոց միջև, հաց անարդար չդարձավ, որովհետև մյուսները անարդար էին։ Նոյ չփոխվեցավ, որովհետև մյուսները արդար չէին։ Նոյ ըրավ շիդակ զոհը իր Աստծո առջև։ Եվ այդ զոհը Աստծո հաճելի տվեցավ։ Երկու շաբաթ առաջ ցեզի խոսեցա աղին եւ լույսին օրինակով։ Աղ եւ լույս։ Դեսե աղը եթե իր համը գործընծնե ինչով օգտակար է։ Ես իբրև հավատացյալ եւ որ գտրվիմ քաղաքի մեջ, դպրոցի մեջ, գործի մեջ, պետք է հոնփերեմ այդ քիրությունը, որ Քրիստոս կա։ Մարդիկ պետք է ադոր համը առնեն եւ որ ինձի հետ շաղվին։ Լույսը գսե չի թաքցվիր։ Լույսը գտրվի բարձր դեր գրնաս դու լույսին կովենանստին չգիտնալ որ լույս կա։ Ոչ։ Լույսը քո աչքիդ առջև դիլա։ Գսե հավատացյալը, այո, պետք չունի գրվազանը լալու, պետք չէ։ Բայց հավատացյալի լույսը մարդուն աչքին առջև դիլա, այսինքն թիմացինը պետք է գիտնա։ Ընդունի կամ չընդունի։ Հիսուսը չընդունողները շատ էին։ Քեզ ալ չընդունողները շատ պիտի լան։ Բայց քո կյանքիդ փուրմունքը գա ամեջտեղը մարդիկ գիտնան որ դու ուրիշ ես։ Ինչպես մեկը որ քեզ գճանչնա։ Գիտե որ դու դարձես։ How does someone who know that you belong to Christ? Ուշագելով կամ նայելով որ դու որ եկեղեցին գերտած չէ, թող որ ջանչնան քո կյանքի ճշմարտության մեջ են։ Ամեն։ Թող որ դերը մեր կյանքերուն զոհով մեր կյանքերուն զոհը ընդունելի գտնե։ Ամեն։ Եգուր Աստծո առջև գեցիր ճշմարիտ պաշտամունքով։